Բարի երեկո, իմ սիրելի հեռուստադիտողներ։ Ողջունում եմ ձեզ մեր այս փոքրիկ, բայց էկրանից մեծ թվացող տաղավարից։ Մենք արդեն մոտ 20 հաղորդում է եթերում ենք, բայց ես ոչ մի անգամ եթերից շնորհակալություն չեմ հայտնել մեր օպերատորներին։ Սա պարզապես ասում եմ որպես տեղեկատվություն։ Իսկ մենք սկսում ենք այլ կերպը։ Այսօր միմյանց հետ նույն թիմում խաղալու են Տիրուկ Հակոբյանը, այլ կերպ ասած մարդ, ով իր ասելով առավոտները ահավոր ջղայն է արթնանում։ Ինչ լավ է, որ մեր հաղորդումը առավոտները չենք նկարում։ Ծափահարենք Տիրուկին։ Եվ Եվա Զոհրաբյանը, այլ կերպ ասած մարդ, ում ձայնում ավելի շատ երկաթ կա, քան Սամվել Թոփալյանի ձայնում։ Իսկ ինչքան երկաթ կա Սամվել Թոփալյանի ձայնում, միացրեք և դիտեք մեր նախորդ հաղորդումը։ Ծափահարենք Եվային։ Իսկ նրանց դեմ խաղալու են Մարիկա Դովլաթբեկյանը, այլ կերպ ասած բեմադրիչ, ում հաջորդ ներկայացման մեջ ես էլ եմ խաղալու, որովհետև էդ ինչքան են գնում հյուրախաղերի, ուղղակի նախանձում եմ։ Ծափահարենք Մարիկային։ Եվ տիկնիկային թատրոնի տնօրեն Արտաշես Բաբայանը, այլ կերպ ասած մարդ, ով տիկնիկային թատրոնի զարգացման համար ավելի շատ բան է արել, քան Սերգեյ Օբրազցովը։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած մարդ, ով գնացել է ամբողջ համացանցը քրքրել է, տիկնիկային թատրոնի ամբողջ գրականությունը կարդացել է, որ այսօր Սերգեյ Օբրազցովի անունը տա ու ինտելեկտուալ երևա։ Բարև ձեզ, ընկերներ, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Լավ եք, լավ եք, լարված եք։ Չէ։ Իսկ դուք լարված չեք, որ խաղում եք նրանց հետ։ Պարոն Բաբայանի դեմ, թատրոնի տնօրենի, օրինակ, չեք մտածում, որ կարող է վաղը, օրինակ, դուրս մնաք։ Չէ, այնտեղ ճիշտ է։ Մի քիչ կա այդ լարվածությունը։ Ես հիմա կներկայացնեմ կանոնները, ուշադիր կլսեք, անպայման կպահեք, որովհետև միավորներ կորցնելը շատ ցավոտ է լինում։ Կներկայացնեմ ու արդեն կորոշենք ինչպես ենք սկսում խաղը։ Առաջին փուլ, խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Պարզ է։ Այո։ Ինչպես որ դուք խաղում եք տանը, խնդրում եմ մոռացեք, որովհետև ես պատկերացնում եմ ինչ ձև ուզում բացատրում եք, այստեղ այդպես չէ, այստեղ կանոններ կան, ընկերներ։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում առաջին փուլը, իսկ մեզ մոտ դա որոշում են քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ կամ զիջելու շնորհիվ, օրինակ, թող Մենք զիջում ենք, օրինակ, չէ, Արտաշին։ Արտաշին։ Բայց այդ նենց չի լավ բան ես անում։ Okay, ձեր թիմից ով կխաղա։ Չինգա, չինգա, ահա։ Հաղթում ես դու։ Չէ, չհաղթես, և մի հաղթի հիմա։ Քար մկրատ թուղթ, գնացինք։ Լավ, ուղղակի խաղ, չինգա, չունգ։ Հաղթեց, մեկից էր։ Մեկից է, թե Մեկից է, մեկից է։ Ես եմ սկսում։ Հիմա դուք եք որոշում ով է սկսում։ Հա, դու ես սկսում։ Հաղթողը դուք եք, դուք եք սկսում։ Հա, ես ուզում եի սկսեի, ճիշտն ասած, դրա Այդ շատ լավ է, այդ շատ լավ է, Մարիկա։ Հիմա ասենց վերցնում եմ ուղղակի, առաջինը։ Չէ, կայս վերցնես, փչես նոր։ Մաղթում եմ լավ խաղ, դուք ունեք 1 րոպե, այլ կերպը սկսված է։ Ինչ են ուտում, սենց միրգ ա ինքը, տարբեր կանաչ կամ սև ա լինում։ Գինի էլ ես Ճիշտ է, խաղող, շարունակ։ Որ ինչ որ մեղք ես գործում, քեզ ով ա պատժում։ Աստված։ Ահա, բայց ով մարդ է։ Ճիշտ է։ Ահա, որ ասում են սուս մնա, ինչ են խնդրում, որ լինի, որ ինչ լինի, որ ինչ տեղի ունենա, ճիշտ ես ասում, ապրես, շալվարը ինչ ունի երկու հատ։ Գրպան։ Ապրես, հիմա որ անցք կա մեջը, որ անցք կա մեջը գրպանի, ինչ ա, այդ գրպանը ինչ ա ուրեմն։ Ծակ, ապրես։ Այո, այո, ճիշտ է։ Դու մի ասա, իրանց թիմից չէ։ Հիմա ես բանը քեզ բացատրում եմ, եւ անընդհատ խոսում ա ինձ, ինչ խանգարել։ Չէ, ուրիշ ձև մի քիչ։ Չէ, չէ, ինքը անընդհատ ոնց որ չէ, խաղը ինչ ա անում, որ կանգնացնում ա, ապրես։ Ճիշտ է։ Հիմա նայ, բույրը ինչ ունի։ Հոտ։ Ահա, հիմա որ շատ լավ բույր ա։ Անուշ հոտ։ Հոտավետ։ Ճիշտ է, օգնում են, օգնում են։ Էս սաղ անցա։ Ոչ, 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 այնտեղ մի բառ բացեք թող։ Հա, հա, Արտաշ, ես Ստոպ, ստոպ, չհասցրեց։ Դե ինքը հայերեն լավ շատ չի հասկանում։ Ամենավատը գիտեք որն է, սիրելի հեռուստադիտողներ, որ նրանք չեն հասկացել խաղը ինչի համար է ընդհանուր առմամբ, որովհետև հակառակորդ թիմին համ Տիրուկը, համ Եվան օգնում են։ Մոռացեք, որ նրանք ընկերներն են, մոռացեք, որ տնօրեն մարդ ա նստած։ Էս ինչ եք անում, սաղ ասեցին։ Արտաշ, Արտաշ, օձիքը, օձիքը։ Չէ, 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 դա սկիզբն ա, տաքացնում ենք, որ հետո հաղթենք։ Խնդրում եմ, դուք ձեր փոխարեն մտածեք, որտեվ դուք էլ մտածելու բաներ ունեք։ Բայց կարծում եմ շատ լավ էր։ Տիրուկ, հերթը ձերն է։ Մի լարվեք, մի րոպե հանգիստ։ Սպասում եմ, ես սպասում եմ։ Ես արդեն զգում եմ ինչ լավ հաղորդում ենք ունենալու, ալիքը չփոխեք, չփոխեք նայեք։ Ես տալիս եմ ձեզ 60 վայրկյան ժամանակ, հիշեք ում հետ եք խաղում, նրա մոտ սուր կտրող ծակող գործիքներ չկան, հանգիստ եղեք, չի հասցնի այս ժամացույցը վերցնել։ Ամեն ինչ կանենք, որ դուք անվնաս դուրս գաք այս փուլից։ Շնորհակալ եմ։ Եվ մաղթում եմ լավ խաղ, գնացինք։ Մի րոպե, մի րոպե։ Տիր։ Չգիտեմ։ Ինձ նայի, ինձ նայի։ Դուք ունեք 1 րոպե Հիմա ժամանակ։ նայի, շուտ-շուտ։ Գնացինք։ Վարդը ինչ ունի։ Ոչ։ Որ ծագում է։ Փուշեր, փուշ։ Ահա, վայ, ուսմից։ Բայց փուշ չի, փուշը որտեղ փուշ տեսաք։ Տենց, տենց։ Ա, չէ, հաց ես ուտում, թափվում է, ինչ է։ Ինչն է թափվում։ Փշուրներ, փշուր։ Փշուր, այո, ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Տորթ ես ուզում սարքես ու խառնում ես։ Դու ինչ ես անում։ Միքս, միքսեր։ Չէ, պատերը գաջ ես քսում, ինչ ես անում։ Լավ։ Ամեն օր էդ ես անում, ասա։ Ես քեզ հարց եմ տալիս, դու ինձ ինչ։ Պատասխանել։ Պատասխանում։ Պատասխան։ Պատասխան։ Պատասխանում։ Քեզ հարց եմ տալիս ու դու պետք է ասես Մտածել։ հա կամ չէ, դա ինչ է։ Որոշել, կողմնորոշել։ Որոշել։ Առաջին Որոշում։ Այո, ճիշտ է։ Այո, այո։ Ես օգնում եմ։ Մենք իրան Այս որ մեր մոտ տարիներով չէր բացվում։ Շենքեր, Թատրոն։ երեխաները այնտեղ գնում են։ Կա կերպար, գունավոր, ինքը գնդակներով Կրկես։ Չէ, չէ, տարածքը չեմ ասում, խաղացնողը։ Ինքը ինչ է անում։ Գնդակներով, օղակներով, ով է, ով է ինքը։ Ծաղրածու։ Չէ, չէ, ուրիշ, ուրիշ, ուրիշ։ Ստոպ։ Աճպարար։ Բա այս աճպարար։ Ոյ, Աճպարարը Հա, հա, լավ հասկացա։ Դուք վաստակեցիք 3 միավոր, ինչը որ վատ չի, բայց լավ էլ չի։ Այո, այո։ Սկզբի համար օքեյ է, խնդրում եմ լարվածությունը հանեք ձեր մեջից, դուք հաստատ լավ եք խաղալու, առջևում էլ լիքը փուլեր կան, դեռ միավորներ կհասցնեք վաստակել։ Այո։ Պարոն Բաբայան, ձեր հերթն է։ Հա, դուք լավ եք խաղում այս խաղը ձեր կարծիքով։ Հա, այսօր նույնիսկ փորձել ենք մի հատ։ Այսօր Մի բառ, փորձել եք երկու այսօր? բառ, Առավոտյան։ Երկու բառ, օքեյ։ Իսկ ինչ բառեր հիշում եք, ինչ բառեր եք փորձել։ Պուշկինն էր, չէ՞։ Ալեքսանդր Պուշկինն էր ինքը։ Չինաստան, հա։ Չինաստան։ Իսկ Ինչ-որ մեկը Չինաստանը գործ ոնց եք կա։ բացել։ Ջեկի Չան, Ջեկի Չան։ Ասես չէ, վերջի անգամ ուր էիր գնացել։ Օրինակ ես տենց Արթիկը կհիշեի, որտեղ վերջի անգամ Արթիկ։ Օքեյ։ Դուք ունեք 1 րոպե, պարոն Բաբայան։ Լավ խաղ եմ մաղթում, գնացինք։ Դուրսը որ ջուր ես խմում, ինչից է։ Հայերեն։ Ցայտաղբյուր։ Ճիշտ է, ճիշտ է։ Ձերքի 5 մատ։ Ձույս մի տվեք ձեռքերը։ Հա, չի կարելի տենց։ Չէ, չի կարելի, բայց շարունակեք։ Մատնամատը, Չէ, ամենավերջինը։ ճկույթ։ Այո, ճիշտ է, շարունակ։ Հետո, երբ որ դերասանը չի կարողանում ինչ-որ բան անի, ինչ են ասում։ Ասում են, չէ, ավելի անկապ։ Ապաշնորհ։ Չէ, որտեղ են ներկայացումը ինչ են անում միջև սկսելը։ Խաղում մինչև ներկայացումը փորձ։ Այ որ Անփորձ։ ապրես։ Արևը ինչեր ունի։ Արևը ճառագայթներ։ Ապրես։ Կարճ է, Ճառագայթ։ Օքեյ, լավ, հաշվում ճիշտ պատասխան։ Լեռը ինչ են անում։ Բարձրանալ։ Ուրիշ ձև։ Քո անվան տառը։ Մագլցել, Չի չգիտեմ։ կարելի այդպես ասել։ Հա։ Շարունակում ենք ուրիշ բառ։ Ուր էր։ Օրինակ երրորդ բառը չեք բացատրել։ Հա, դեմքի վրա, Աչք, ունք, քիթ, դեմքի վրա ու բերան, ավելի կոշտ։ Բարդ կոշտ, Շատ բարդ դեմքի բառ է, վրա հա։ կոշտ։ Ստոպ, այդ օսկար։ Այդ օսկար։ Շատ լավ էր։ Չէի Ինչի ասեցիր Բայց լուռ քանի Եվա։ բառ եղավ։ Որ Տեսար, հետո տեսար, չասես օգնեցի։ հաղթեցիք, որովհետև ես հուշում էի։ Ծափահարենք, Չէ, ոչ։ ծափահարենք, թատրոնի տնօրեն մարդ է։ Լավ է, լավ է։ Շատ լավ էր։ Շնորհավորում ենք, դուք վաստակեցիք 4 միավոր, երբ որ 7 միավորից 4-ը գուշակում եք, նշանակում է դուք լավ եք խաղում։ Տենդենսը դեպի լավն է, ոչ թե 3, Տիրուկ եւ Եվա։ Ոչինչ, Մենք ոչինչ, սիրում ենք։ Որովհետեւ դուք Միջակ իրancs չենք, օգնում եք, բայց ձեզ օգնող չկա։ Ճիշտ է։ Առաջին շրջանը եզրափակում ենք, Եվա, ձեր օգնությամբ։ Կօգնեմ, լավ։ Վերցրել եք արդեն խաղաքարտը։ Պետք չի։ Վերցրել եք խաղաքարտը։ Այո, այո։ Խնդրում եմ ինձ ուշադիր լինել։ 1 րոպեն սկսված է։ Գնացինք։ Սպիտակ գույնից երգ։ Ձյուն։ Ապրես։ Իսկ հիմա լսի, գիտես գալիս է ինքը վերևից Ջրափոս։ ու շատ է լինում անձրևից հետո որ շատ-շատ է լինում։ Չեն ասում Ջրափոս դրան։ չի։ Բայց այդ տարով է։ Աղետ է ինքը, աղետ է Լավ, համարվում։ նայ։ Ջրահեղեղ։ Ճիշտ է, ջրահեղեղ, այո։ Ջրահեղեղ։ Պուճուրիկ կենդանի որ Մոծակ։ ուտում էինք թթու էր փոքր ժամանակ։ Մրջուն։ Խի ենք ուտում, չէ, բայց Ես որ նայում ես վերև արևը, չէ։ Ամպ, աստղ, Մի րոպե։ Ամ, ու որ գիտես այդ ժամանակ մի քիչ որ գնում էինք մենք արևա ռուք ընդունելու, մեզ թվում է այդ ժամանակ չես Խավար, կարող ընդունել, քանի որ ինչ Անպամած։ Ինչ Անպամած ինչ։ Անպամած եղանակ, անպամած երկինք։ Այո, ճիշտ է։ Այո։ Երրորդ բառը ինչի՞ չեք բացատրում, շատ հեշտ։ Կա։ Հա, Հա, երրորդ բայց բառը։ հիմա ես քեզ ինչ եմ անում։ Տեսնել, Եղանակի նայել, ինչ։ բացատրել։ Եղանակի Ինչ։ Եղանակի Տեսություն։ Ճիշտ է։ Ստոպ։ Ավարտվեց, ավարտվեց, տեսաք ոնց օգնեցի, զգացիք, խնդրում եմ, էլի մյուս անգամ բան ներկայով։ 4 Իրականում 5 միավոր։ Նույնիսկ 5 միավոր։ Եկեք ծափահարենք ամեն դեպքում օգնությունով, բանով մի կերպ հասցրեցինք։ Զոռով, էլի։ Հա, զոռով։ Առաջին փուլը ունի երկու շրջան, սիրելի ընկերներ։ Հիմա անցնում ենք երկրորդ շրջանին, շարունակում ենք ձեզանով, Մարիկա, պատրաստ եք։ Առաջինից լավ եք խաղալու։ Հա։ Գնացինք։ Ես ձեզ տալիս եմ 4 հատ 15 վայրկյան։ Ընտիր։ Գնացինք։ Բերանը երկու հատ ինչ ունի։ Բերանը երկու հատ ինչ ունի։ Ահա, մի հատ, ահա, բանը, հիմա գնում են բանակ, որ ինչ անեն։ Ծառայեն։ Էդ ինչ է կոչվում։ Ծառայություն։ Ապես, ինքը շատ բան մարդ է, սենց կպնում են, ինքը միանգամից սենց, չէ, ուրիշ, Խեղճ, զգայուն։ Իրոք ասում եմ, լուռ մնա։ Հիմա նայ, ինչ են կարդում, ինչ են կարդում։ Մենք գնում ենք Պոլշա, ինչի են գնում։ Փառատոնի։ Ահա, Գրքի կպցրու, փառատոն։ ապրես, Մյուս անցի։ Ում Աստված իմ, օքեյ, գնում ես գործի ուրիշ ձև ոնց կասես։ Աշխատանքի։ Հիմա որ մուսկուլներ են լինում, ինչ ձևի մարդ է։ Աշխատունակ։ Չէ, աշխատասեր։ Աշխատա, չէ, որ մուսկուլներ են ունենում։ Աշխատավոր։ Չէ, ինչ ձևի մարդ է, որ մուսկուլներ են ունենում, սենց ուժեղ։ Աշխուժ։ Ուժեղ բառ օգտագործել եք, ափսոս, հազար ափսոս։ Այն որ ուզում ես բանը բռնես, սենց ռիթմը գնում է, ուզում ես, ճիշտ եմ այդ բառը հասկացել։ Ուզում ես ոնց որ բռնես այդ բառը։ Բանաստեղծությունների մեջ է շատ Բանաստեղծությունի վերջավորությունները բռնես իրար հետ։ Ի՞նչն ես բռնում։ Չէ, չէ, չէի հակառակը։ Չէ, Չէի։ Ստոպ, ափսոս։ Վանք չէ, հանգ։ Հանգ։ Ափսոս, աշխատուժ բառ մշակեցիք։ Ղողանջել մենակ չես ասել։ Դուք 4 միավոր վաստակեցիք, 4 միավոր, շատ լավ է։ Տիրուկ, հերթը ձերն է։ Մի րոպե, խնդրեմ, մի վերցրեք։ Տեսեք, դուք ամբողջ ընթացքում հուշել եք նրանց։ Ահա։ Տեսնենք դուք ձեր տեղը լավ կխաղաք, թե չէ։ Տեսնենք։ Գնացինք, Տիրուկ։ Գնացինք, 1 րոպե ժամանակը տրված է։ Ինչ ա պատին, որ նայում ես, վայ, իմ սիրուն ա, ապրես, դպրոց որ գնում ես, ինչի վրա ես գրում։ Տետր, թուղթ։ Ճիշտ է։ Ապրես, հավասարակշռված։ Տղաները այդ գույնը շատ են սիրում։ Կապույտ։ Ուրիշ ձև, վերև նայի, ամպեր, Կապույտ երկինք։ Չէ, չէ, ինչ։ Ինչ երկինք, կապույտ, երկնագույն։ Ես իմ խեն տղաները։ Կավով ինչ որ մի բան ես ուզում սարքել, դու ինչ ես անում դա։ Կավագործ, հա, չէ, տեխնիկագործ, մշակել։ Այո, ճիշտ է։ Ահա։ Հետո քիչ-քիչ։ Չէ, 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 մեղուները որտեղ են լինում։ Իրանց տունը, ճիշտ ես ասում, ասա։ Ասա, ասա, ասա։ Ճիշտ ես, տառը ճիշտ ես։ Գիտեմ, փյով ա, բայց չէ, փեթակ։ Տարատես կար նորից, ինչ նորից։ Պոլիս, պոլիս։ Չէ։ Պոլիս նորից։ Լավ, ուրեմն գործիք ա։ Ստոպ, չհասցրեցինք։ Փչակ նորից։ Փչակ, փչակ։ Դուք կարող եք վաստակել 4 միավոր, բայց ցավոք 3 միավոր վաստակեցիք, որովհետև երկնագույն բառի բացատրության ժամանակ դուք գույն բառն եք օգտագործել։ Տղաները ինչ գույն են սիրում, գույն բառ եք օգտագործել։ Այնպես որ ցավոք կորցրեցիք այդ միավորը, բայց 3 միավորն էլ լավ, երկուսից հաստատ լավ է։ Այո, ու ինչպես նշեցինք, մենք սիրում ենք 3 թիվը։ Այո, այո։ Աշխատեք, բայց աշխատեք 7-ն էլ սիրեք, 8-ն էլ 9-ն էլ։ Արտաշես, հերթը ձերն է։ Ես զգում եմ դուք ընդհանրապես լարվածություն չունեք։ Տիկնիկային թատրոնում առաջ ենք մենք, ես մի քանի միավոր։ Ինքը թատրոնում ասենց հանգիստ է։ Հա, առհասարակ ինքը միշտ հանգիստ է։ Այդ շատ լավ է, այդ էմոցիաները ձեզ չեն խանգարում։ Տեսնենք։ Շրջապատում շատ անհանգիստ մարդիկ կան դրա համար։ Գոնե հանգստացնող պետք է։ Վերջերս։ Գնա, գնա։ Ձեզ տալիս եմ 1 րոպե ժամանակ, մաղթում եմ լավ խաղ, գնացինք։ Որ լողանում ես, հետո ինչով ես չորանում։ Սրբիչ։ Ճիշտ է։ Եվան ի՞նչ է։ Աղջիկ, դերասանուհի։ Չէ, չէ։ Մայր։ Չէ, Ուրիշ ձև բաց։ Ոնց է։ Տաղանդ։ Գեղեցկուհի, էլ ինչ ասեմ։ So cute։ Որ ինչ որ խնդրի մեջ ես ելնում, մեկը հայտնվում է ու քեզ Լուծում է տալիս։ Ինչ ես ասում, ասում ես, «Օ, դու իմ ինչ»։ Փրկիչ։ Ճիշտ է։ Ընկնում ես, ինչ ես վնասում։ Ոտքդ, ոտքը։ Ապրես։ Այո։ Հետո ինչ որ բաներ ես առաջարկում, ասում ես, Տարբերակների, չէ, ես բառը կասեմ, Հեշտ բառ օրինակ, էր ավելի։ աշխատանքը ինչ անել կամ կատարել, կատարել։ ուրիշ ձև, դասերը ավելի շուտ ինչ անել, ասում են, արել եք ինչը։ Աշխատանքը Չէ, տորթը օրինակ ինչ ես Հա։ Պատրաստել։ Ապրես։ Ինչ դպրոց, տորթը Հետո, բաց։ հետո ժամանակը։ Հետո հոմանիշ լինում էր, չէ՞։ Բրիզի հոմանիշը գիտես։ Ինչի՞։ Չէ, դու Բրինձ։ հայերեն։ Բրինձ։ Բրիզ, բրիզ։ Տեսակ է։ Բրինձի հոմանիշը։ Խնդարուկ էր, որ բրինձի հոմանիշը։ Հա։ Մի հատ էլ կարանք։ Ստոպ։ Մարդ որ չի հասցնում բացատրի, սենց է լինում։ Ուզում եի ասել, ուզում եի ասել շատախոս։ Շատախոս, այ ամեն ինչ ասեցիք, բացի ամենակարևորը։ Տաղանդ, բան, սենց շատախոս։ Որովհետև Մարինկան ինձ այդպեսին ա տեսնում։ Չէ, դու շատախոս չես։ Չէ, գիտեմ, իհարկե։ Նայ քանի հատ, բա մի հատ։ Չէ, իհարկե, գիտեմ, ես երբևիցե ոչ, այո, իհարկե։ Այ շատախոս եմ, չէ, իրականում։ 4 միավոր վաստակեցիք։ Եվա, խնդրում եմ, 7 միավոր գոնե վաստակեք։ Գնացինք։ Որտեվ եզրափակում ենք փուլը։ Այո։ 1 րոպեն տրված է, գնացինք։ Ինչ ասեմ։ Չան, չան։ Կերտ, կերտ։ Որ ցույց տվեցի, չի կարելի։ Գիտես, գինի չէ, մյուսը, որ Օղի։ Բայց գիտես, մեր հայկական ներքով։ Ծիրանի օղի։ Ես, դու երեկ ինձ գրել չէ, բայց ինչ ես անում։ Զանգել։ Զանգ տալ։ Չէ, ավելի Զանգահարել։ Լուսինը չէ։ Արև։ Ահա, եւ երբ նա ներսա, չեմ կարող։ Ահա։ Ելք։ Մուտք։ Լուսինը չէ։ Արև, արևմուտք։ Այո, ճիշտ է։ Գիտես, որ Դանիելային, գիտես, երբ որ Դանիելային կամ Արիային սիրում ենք մենք, ուրիշ ձևով ենք Քնքշալ։ Այդ Քնքուշ։ Ճիշտ է, ճիշտ է, բրավո։ Նայ։ Ասա, ասա, ասա։ Ասա, ասա։ Ուրիշ ձև։ Ո՞րն է, քնքշից հետո։ Ինքնաթիռ, օրինակ։ Ինքնաթիռում։ Բորդ։ Վերջ։ Ուղեկցողի։ Այո, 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 ասեց ուղեկցողուհի։ Ուղեկցողուհի, ասեց, ես չեմ համարում սա ճիշտ պատասխան, ժամանակն էլ ավարտվել էր։ Ընկերներ, կրկին դուք կարող եք վաստակել 4 միավոր, Վերջ, ես 5-ն եմ սիրում։ Բայց 3 վաստակեցիք, որովհետև զանգահարել բառը ցույց եք տվել, Եվա, եւ դա չի վրիպել մեր աչքից։ Զանգահարել։ Այո։ Զանգահար։ Ավարտեցինք առաջին փուլը, եկեք ծափարենք։ Այդ առիթով լավ եք հանդես եկել, 18-14 հաշվով։ Առայժմ մի փոքր առավելությամբ առջևում են Արտաշես եւ Մարիկան, եկեք ծափարենք չուզենալով ամեն դեպքում։ Չէ, լավ, իրեն։ Դե մենք Առաջին փուլը, ինչպես ասում են, հորով մորով արեցին, գնանք երկրորդ փուլ։ Մենք երկրորդ փուլում ենք, ներկայացնեմ կանոնները ու սկսենք այս բարդ փուլը։ Մեկ բառով։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր, եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր, եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին, այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է, ընկերներ։ Հիմա, քանի որ առջևում են Արտաշեսը եւ Մարիկան, դուք զիջում եք մի փոքր հաշվի մեջ, դուք պետք է սկսեք այս փուլը։ Ումից կսկսենք, Տիրուկից, թե ձեզանից, Եվա։ Եվայից։ Եվայից, Եվայից։ Հա։ Դե սկսում ենք Եվայից։ Գնացինք։ Ա, Տիրուկ, Տիրուկ։ Մի բառ, մի բառ, խնդրում եմ չասեց արդեն բառը։ Տիրուկ ասեց։ Վագրը։ Մի ցույց։ Լավ, ուրիշ բան կարող եմ ասել։ Դե ասել եք վագրը։ Վագրը։ Այս ներքին բանը։ Դուք պատասխանի համար ունեք 5 վայրկյան։ Մոմակալ։ Այո, բրավո։ Մի կանգնեք, նստեք։ Հա։ Տենց իրանց տանը մոմակալ ունեն։ Մի պատմի։ Նստեք։ 5 միավորը վաստակեցին, եկեք ծափարենք։ Հաշվի մեջ հետ են, մի քիչ զիջենք էլի։ Բայց բարդ էր, ինչ խոսք։ Շատ, բայց Ահա։ Խնդրեմ, Մարիկա, հերթը ձերն է։ Հիշեք, որ մեկ բառ է, ժեստեր չի կարելի, թարգմանություն չի կարելի։ Ամենապարզ ձևով, Մարիկա։ Մեկ բառ։ Օսկար։ Օ, ուղղակի Օսկար։ Ուղղակի Օսկար ասել։ Մրցանակաբաշխություն։ Ես որպես ոչ, ոչ։ Ճիշտ է կարել ինձ թվում է։ Խնդրեմ, Եվա։ Չէ, չհիշես է։ Անկամ ասել է, որ Նայ, կարող է պետք է։ Օսկար։ Օսկար, սպիտակ։ Հա։ Էրիկը։ Օսկարը եւ վարդագույն, չէ՞։ Արդեն պատասխան հնչել է, ես կարծում եմ, բայց չէ։ Օսկար սպիտակ։ Վերադարձրեք խաղաքարտը։ Մարիկա, ձեր վերջին հնարավորությունն է։ Հեն, Օսկար։ Հնչեցված բառերը կարող եք Օսկար, վարդագույն, Ահա։ Դու երրորդ բառը ասա։ կին։ Բուժքույր։ Ճիշտ է, բրավո։ Սպիտակ։ Օսկարը եւ վարդագույն։ Վենտիկե, ես մտածեցի Ափսոս, դες կգնաս։ ափսոս, Այո, ճիշտ ճանապարհ։ Այո, այո։ 3 միավոր վաստակեցիք, շատ շատ լավ էր, լավ էր։ ապրեք, շատ-շատ սիրուն խաղացիք, ապրեք։ Օսկարը սկզբից Օսկար եւ վարդագույն Այո, տիկինը այո, այդտեղից այո, գնացիք այո։ սպիտակ, մտածեցի ինքն էլ կասի։ Բրավո։ Ես հասկացա, որ դրա վրա է։ Տիրուկ, հերթը ձերն է։ Կարդացեք։ Հիշեք, որ ժամանակ համարյա չունեք։ 5 վայրկյան։ 4։ Որտեղ 4, այնտեղ 3։ 3-ից հետո դե բնականաբար 2 3-ը, բայց քանի որ մենք սիրում ենք։ Եվ վերջին 1 վայրկյանը։ Լեռ։ Լեռ։ Դեռ չնայած։ Արտաշես։ Ունեք 4 վայրկյան Եվա պատասխանի համար։ Ոյ։ Սխալ ես ասել, թե չէ։ Չէ, չէ, չէ։ Շատ ճիշտ ես ասել։ 3 վայրկյան։ 2 1 պատասխան չունեք։ Խնդրեմ, Արտաշես, կարող եք կարդալ բառը, եթե հնչեցված բառերը ձեզ կօգնեն, կարող եք օգտագործել։ Հա, բայց սխալ է։ Լեռ է ասել, լեռ։ Մոռանամ։ Գիտի, Եվան։ Լեռ, խնդրում եմ, հնչեցրեք մեկ բառ, ոչ ավելին։ Լեռը ֆիքսեցիր, ձյուն։ Հա։ Չէ։ 5 վայրկյան։ Գագաթ։ Ոչ, ես ասել էի, որ գագաթ, ձեր հեշտ բառեր չի լինելու։ Հա։ Բա։ Հա։ Սխալ էր։ Սխալ էր։ Մեկ բառ։ Ինչ ասեցիր դու։ Ձյուն։ Գնացինք։ Տիրուկ։ 4 վայրկյան ունեք։ 3 2 1 Հենց հիմա բառ հնչեցրեք։ Խաղը կփոխանցվի նրանց։ Հենց հիմա։ Սառույց։ Սառույց։ Արագած։ Ոչ։ Չէ, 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 չէ։ Եվ վերջին հնարավորությունն է այս բառի։ Գոնե երկու միավոր տարեք տուն ձեզ հետ։ Սպորտ։ Վայ, լիժա։ Չէ, մի ասեք, ձեր հերթը չի արդեն։ Ես էլ եմ այդ։ Ասեք։ Չենք ասում։ Դահուկ կա կոչվում։ Ոչ, ոչ, չի կոչվում դահուկ, կոչվում է գեղասա։ Գեղասա։ Չգիտեմ։ Այ ես սկզբում Չէ։ Արտաշես, եզրափակենք փուլը։ Կարդացեք բառը, դուք մի կարդացեք, Տիրուկ։ 4 3 2 1 Նավ։ Ծովահեն։ Ճիշտ է։ Դուք վաստակեցիք միանգամից 5 միավոր, շատ լավ ավարտ էր երկրորդ փուլը։ Եկեք տնօրեն մարդածափարը գա աշխատավարձը բարձրացնի, էլի։ 8-5 հաշվով հաղթում են Արտաշես ենք։ Արտաշես եւ Մարիկան, եկեք ծափահարենք, ապրեք շատ 8-5 հաշվով։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 19-26 օգուտ Արտաշեսի եւ Մարիկայի, բայց առջևում ունենք երրորդ փուլ եւ եզրափակիչ, այնպես որ հələ մի ընկճվեք, առջևում շատ բաներ կան։ Գնանք երրորդ փուլ ու անցկացնենք այս հրաշալի մարդկանց հետ երրորդ փուլը, տեսնենք ինչ արդյունքներ այնտեղ կգրանցվեն։ Գնաց։ Երրորդ փուլ, խաղում ենք զիլ զար խաղի զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման եւ 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել եւ դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների՝ ֆիլմ եւ մուլտֆիլմ, բուսական աշխարհ, լեգենդներ ու առասպելներ։ Իմիջիայլոց հիշեցնեմ, որ այս փուլում նույնպես հաշվի մեջ զիջող թիմն է սկսելու, այս դեպքում Եվա ջան, դա դուք եք, Տիրուկ ջան, դուք եք, ինչպես միշտ դուք եք, Ես սկսեմ։ Ինչ թեմա եք ընտրում։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Այո։ Ես ձեզ տալիս եմ 1 րոպե, երրորդ փուլը սկսված է։ Վայ, եւ Մուլտիկը հասա։ պատերազմի մասին ֆիլմ ա, որ մենք նայել ենք, բոլորս արտասվել ենք։ Չէ, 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 մեր հայ, մեր սիրած դերասան։ Ճիշտ է, կյանք ու կռիվ։ Շարունակում ենք։ Վերևից ինչ ա գալիս։ Անձրև։ Ահան, եւ դու ինչ ես, ես ով եմ։ Մարդ։ Ապրես։ Անձրևոտ մարդ։ Չէ։ Անձրև մարդ։ Չէ։ Անձրևային մարդ։ Անձրև Անձրևի մարդ։ Այո։ Հա։ Որ կինո։ Եվ շատ գեղեցկուհի հերոսա, Գեղեցկուհի բառը օգտագործել եք։ Օй, օй, կարանք մոռանանք։ Չէ, չենք կարող։ Երրորդ բառը բացատրեք։ Հրեշն ու գեղեցկու հրեշ։ Երրորդ բառը բացատրեք, ոչինչ։ Երբ որ դու մարդ ես ու քո կողքին կա նենց մարդ, որ ուշադիր է միշտ, որ հանկարծ քեզ հայերեն։ Լավ, ես համարում եմ թիկնապահ։ Ենք թիկնապահ։ Եվ ավարտում ենք, ափսոս, հազար ափսոս։ Արտաշես, ինչ թեմա եք ընտրում։ Մի վերցրեք, դեռ։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր, իսկ Մարիկան լավ է։ Այո, իհարկե։ Ես ձեզ տալիս եմ 1 րոպե, մաղթում եմ լավ խաղ, ֆիլմ եւ մուլտֆիլմ։ Գնացինք։ Էդրիան Բրոդին որ խաղում է հրեաների հոլոքոստի մասին։ Պիանիստը, դաշնակահար։ Այո։ Ամանորի այն ամենահայտնի 3 սրանոց ֆիլմը։ Ամանորի 3 один дома։ Միայնակ տանը մենակ։ Տանը մենակ։ Միայն։ Դիսնեյի մուլտիկը, այն որ մուշուն կա մեջը, այն որ տնից դուրս է գալիս։ Եվ այս աղջկա մասին է Մուշուն։ Մուշուն, որ Չինաստանից հորը թողում դուրս է գալի գնում է պատերազմ։ Մուլան։ Այո, եւ առաջին հայկական ֆիլմ 01:90։ Բացատրեմ։ Չէ։ Շատ հեշտ։ Խոշոր շահում։ Ցույց տուր, Մենք ենք պատմի։ Ամենադժվարները բացատրեցի։ Ամենադժվարները բացատրեցի ես մնաց։ Բառը, բառը։ Դերասաններին հիշեցրա։ Չէ, չէ, չէ։ Ամենա հենց Տարածքը կարող ես անուն, անունը, հենց պերսոնաժի անունը կարող եք ասել։ Մոռացա անունը։ Տեր։ Թորիկ։ Թորիկ, հա, ճիշտ է, Թորիկը։ Վերևում ինչ կա։ Հա, Վերև, Վերևը ինչ է։ Երկինք։ Այդ կինոյի անունը։ Ստոպ։ Չեմ հավատում։ Գնում եմ ես։ Կտոր մը երկինք։ Կտոր մը երկինք։ Էս ինչ անիմաստ փակուղու մեջ հայտնվեցիք, լուրջ եմ ասում։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Դուք վաստակեցիք 3 միավոր, ծափահարենք, որ չտխրեն։ Հայկական ֆիլմ Կտոր մը երկինք հրաշալի մի ֆիլմ, որը նրանք ուղղակի չմտաբերեցին, հնարավոր չէ։ Բուսական աշխարհ երևել։ Այո, Եվա, ընտրեք թեման։ Դիր, կինո մուլտֆիլմ։ Դե լավ, ինչ ուզում ես։ Մուլտֆիլմ։ Մուլտֆիլմ։ 1 րոպեն սկսված է, գնացինք։ Բառերով նորմալ։ Այն մուլտֆիլմներից դեղին գույն, որ անհասկանալի լեզվով խոսում են։ Դեղին գույն։ Հա, մինյոններ, մինյոն։ Այս ռուսերեն ո՞րն էր։ Ոչինչ։ Միտքը։ Ահա, միտքը։ Ուրիշ ձև ոնց են ասում, ենթագիտակցություն չէ, միտքը, Այբուբենի երկրորդ տարով։ Արհեստական ինչ։ Արհեստական։ Բանականություն։ Ահա, եւ մենք հիմա ինչ ենք անում։ Բանակցություն։ Չէ, հիմա մենք ինչ ենք անում։ Խաղ։ Ինչ է առաջինը։ Բանականություն։ Բանականության խաղ։ Բանականություն խաղ։ Բանականություն հոգնակի թվով ասեք։ Բանականության խաղեր։ Ճիշտ է։ Դիր։ Ես ձետեղը խաղում եմ։ Ասա, ասա, արագ։ Արծաթ չէ։ Ոսկի։ Ահա։ Եվ այն պուճուրիկ կենդանին։ Մուկ։ Չէ, այդ պուճուրիկ չի։ Ոսկե ձկնիկ։ Չէ, չէ, չէ։ Ոսկե, ոսկե։ Ոչխարի։ Փոքրիկ իշխան։ Ոսկե փոքրիկ։ Ոչխարի, ոչխարի Ցլիկի մյուսը, ցլիկի ձագուկը։ Ստոպ։ Հորթը։ Հորթը։ Ոսկե։ Ասում պուճուրիկ կենդանի է, հորթը տեսել։ Չես լսում դու այդ ժամանակ։ Չէ, դու տես, հորթի կենդանի։ Այսքան Բանականության մինյոններ։ Դուք վաստակեցիք 2 միավոր ընդամենը, բանականության խաղեր եւ մինյոններ։ Ինչ դժվար է հայերեն։ Ինչ թեմա եք ընտրում դուք, Մարիկա։ Պարզ է, ինձ թվում է։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Մաղթում եմ լավ խաղ, ունեք 60 վայրկյան։ Գնացինք։ Գնացինք։ Գնում ես տուն, որ զգեստդ ինչ անես, որ գնաս ուրիշ տեղ։ Սմոքինգ։ Չէ, չէ, որ ինչ ես անում։ Ահա, հիմա այդ բառը հիշի։ Իսկ որ հարսանիքը ինչ արարողություն է։ Որ լավ։ Հոխի ուրիշ բառ։ Ուրիշ ձև բացատրի, բառերով։ Գիտես։ Բառերով, բառերով։ Ա, բանը, այն որ Դիկապրիոն է խաղում, որ հարուստ մարդ է, ճիշտ եմ։ Նայեմ, էլի։ Չէ, չէ, այդ Գեթսբին չէր, այն մեկն էր։ Այն մեկն էր։ Որ մեկը, հարուստ մարդ։ Կենդանու անուն։ Մի րոպե, կենդանի կա, որ ու տենց անում։ Ու։ Հա, կենդանի, աղվեսը չէ, աղվեսը չէ։ Գայլ։ Գայլ։ Ահա, հիմա այդ Դիկապրիոնը որ խաղում, գայլն է վերջի բառը։ Հա։ Ու փողոցի անունն է։ Գիտես։ Ու փողոցի անունը։ Հա, գայլը Wall Street-ից։ Այո, այո, այո։ Հիմա բանը, մարդ, որ ամեն ինչ լավ է իր մոտ, ինքը ինչ ձևի մարդ է։ Կայացած։ Չէ, սենց Հաջողակ։ Ստոպ։ Շատ վատ էր։ Դուք վաստակեցիք մի միավոր։ Լավ է, շատ լավ է։ Մեկ միավոր։ Լավ, եկեք շարունակենք։ Դեռ հարց այս երկու շրջան ունի այս փուլը, այնպես որ հանգիստ շարժվում ենք առաջ։ Տիրուկ։ Ո՞րն եմ վերցնում։ Երևի էլի։ Թեմա։ Նույնը։ Նույնը։ Ֆիլմ, մուլտֆիլմ։ Ֆիլմ եւ մուլտֆիլմ։ Այո։ Դուք ունեք 60 հատ 1 վայրկյան։ Գնացիք։ Հայրիկ։ Մայր։ Մայրիկը։ Մայրիկ ամենալավ ֆիլմներից աշխարհի։ Մայրիկը։ Գնացինք։ Վախ, ոնց բացատրեմ։ Մի կերպ։ Դու հացը ինչ ես անում։ Կուլ տալ։ Չէ, ուրիշ ձև։ Ուտել։ Ահա։ Հիմա հետո եկեղեցում ինչ ես անում։ Աղոթել։ Ահա։ Եվ Գևին ինչ ես անում։ Ռուսերեն։ Ասա, ասա, Գևին ինչ ես անում։ Մալի, լյուբի, Հայերեն։ Ուտել, աղոթել, ուտել, աղոթել եւ ուտել, աղոթել եւ սիրել։ Ապրես։ Գնացին։ Հա, այն կանաչ կենդանին է, որ կանաչ գույնի մուլտֆիլմ եմ բացատրում, կանաչ մարդ ա կանաչ ա դառնում։ Չէ։ Չէ, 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 մուլտֆիլմ եմ բացատրում։ Աղջիկը կա, սովորական աղջիկ ա, բայց ինքն էլ ա կանաչ դառնում տղու պատճառով։ Վայ, չէ։ Չէ։ Շրեք։ Շրեք։ Իմ սիրած ֆիլմն ա, փորձեմ բացատրել քեզ։ Վերջ։ Ո՞րն է։ Ստոպ։ Հռոմեական արձակուրդներ, չհասցրեցի Երեք բառ բացատրել։ գուշակել եք, երեք միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ, լավ ա, մեկից լավ ա։ Հա։ Էլի Արտաշ, պետքա մի բան անես, որտեղ մի միավորը ահավոր ա։ Դե ոչինչ։ Թեման՝ Էլի նույնը, ֆիլմեր, մուլտֆիլմեր։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Ձեզ Լավ, օքեյ, տեսնեմ։ գնացինք, 1 րոպե, ժամանակը տրված է։ Հայկական են կարճամետրաժ ֆիլմը, որ ուտելիք են սարքում։ Դժվժի։ Ապրես։ Ապրես, ապրես։ Դե Նիրոյի ֆիլմը Սկորսեզեով։ Դե Նիրո, տաքսիստը, Այո։ վարորդ, չգիտեմ։ Այո, տաքսու։ Տաքսու վարորդ։ Ճիշտ է, Ապրես։ բրավո։ Բանը, այն լոշտակ փիղը, որ թռնում է։ Մուլտիկը։ Հորտը։ Չէ, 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 այն չէ։ հինը, կրկեսից է։ Չեմ նայել։ Վայ։ Ոնց չես Նայել ես։ Նայել ես, նայել ես։ Մուլտիկա գնա առաջ, հեսա կարող է հիշեմ։ Չէ, առաջ չեմ կարա, տեղ չունեմ։ Վագոնի մեջ որ մամային թողնում է։ Մամային թողնում է։ Չէ, չէ։ Ուրիշ ձև բացատրել։ Գոնե այդ բառը Չեմ գուշակել։ նայել։ Այբուբենի չորրորդ տառը գիտես։ Մադագասկար։ Բացատրել, ստոպ, ավարտվեց։ Ո՞րն է։ Դամբո։ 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 Ես չեմ նայել Դամբոն։ Մենք կարանք գնանք։ Երրորդ բառը, քանի որ Արտաշեսը ասեց, որ չի կարող բացատրել, ես դրա համար ստոպ տվեցի։ Հա։ Դժվժիկ տաքսու վարորդ։ Երկու բառ եք, երկու միավոր, մեկից էլի լավ է, էլի լավ է մեկից։ Եվա, խնդրում եմ, ընտրեք թեման։ Նույն թեման։ Նույն թեման։ Դե գնաց։ Գնացինք, 1 րոպեն սկսված է։ Հայկական ֆիլմ, որը էմոցիայի մասին է ու Էմոցիայի մասին։ հիմա մենք Եվա, Ե տառով է սկսվում, քո առաջին տառով, այսինքն էմոցիայի մասին է, երջանկության մեխանիկա։ Այո, գնացինք Վախ առաջ։ Գևի սիրած ֆիլմն է, որտեղ Դանակահարում են։ Չէ, Հռոմում կռվում են։ Հա, բան, որ գալիս է իր մի րոպե, մի րոպե, վրեժ ա լուծում։ Կարաս ա տառով։ Դուդուկ կա մեջը, Չէ, չէ։ Այբուբենի Գիտեմ, լեզվից ծերին ա, չէ, ինչ որ մեկի անունով ասա, Չի կարելի ում անունը։ այբուբենով բացատրել։ Ինչ որ մարդու պետք է բացատրեք, որի Ինչ անունը որ մեկին կգուշակի։ բացատրի։ Մեր կուրսից։ Չէ, չէ, չէ։ Դիր, դու այդ ֆիլմը գիտես, որ Գիտեմ, ինքը գալիս է լեզվից վրեժ, ծերին ա։ հայկական դուդուկ ա այնտեղ նվագում, ամենահայտնի ֆիլմերից մեկն ա։ Վզիդ վրա ինչ։ Վզիդ վրա ինչ ա։ Վզնոց։ Վզից վրա միկրոֆոն, բարձրախոս, վզից վրա ինչ ա, վզից վրա։ Գլուխ։ Ահա, այդ տառով ա։ Գ։ Ստոպ։ Գիտեմ, Գլադիատոր։ գիտեմ, չէի կարողանում։ Մեկ միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ։ Հենց այդ էր մտքումս, չէի Ասել կարողանում բառը։ այնքան հեշտ բառերի վրա երկար, այս Պետք է ասեիր ամուսնու հրաշալի անունը թեմաները ինչ ա։ թողեցիք ընկաք այդ թեմայի հետ։ Իրոք։ Այո։ Բայց գլադիատորը Եզրափակում ենք երրորդ փուլը, Մարիկա։ Գնաց, գնաց։ Գոնե վերջում կարող եք, չէ՞։ Սաղ ասել։ Էլի նույն թեման է։ Վերջին։ Չգիտեմ, գնացինք, մեկ Գնացինք, րոպեն Արտաշես։ սկսված է։ Ուրեմն շախմատը ինչ կենդանի կա մեջը։ Ձի։ Ահա, հիմա որ ֆիլմը, որ Անգլուխ ոտքով թեատրը։ ինչ ես անում, ոտքով ինչ ես անում։ Ձիով հեծել։ Հայկական ֆիլմը Գոր Կիրակոսյանի։ Քայլ ձիով։ Ապրես։ Ապրես։ Տեսել ես։ Ահա, հիմա փոքր ժամանակ երեխաները ինչերով էին Ինչ անում։ Տիկնիկները, Խաղալիք։ ինչ ա։ Հա, Toy Story-ն։ Տիկնիկների պատմություն։ Չէ, պրոստը ինչերով են երեխեքը։ Տիկնիկներ։ Չէ, Հուշեր ուրիշ էր ձև մի արդեն քիչ։ տիրուկը, բայց Էս ինչ ա, այլ կերպ ինչ ա։ Խաղ, տիկնիկների խաղ։ Չէ, տիկնիկները մոռացի, ապրես։ Հիմա որ մի մարդ որ ինչ անում ա, չի ստացվում, ինչ ձևի մարդ ա։ Անհաջողակ։ Ապրես, չէ, իսկ որ շատ Անհաջողակները։ ապրես։ Հիմա բան արծաթ չէ։ Ոսկի։ Ահա, հիմա բանը Գարի Պոտերը ինչ ուներ, որ ձեռքով սենց էր անում, կախարդություն։ Փայտիկ, Ահա, ոսկե փայտիկ։ Ապրես։ Փայտ չի գրած։ Փայտ Ոսկե չի։ փայտը։ Ոսկե ինչ։ Փայտը։ Փայ։ Փայտիկը։ Չէ, Ոսկե պատարախաղ։ չէ, Ձիու հետ կապ ունի, Չէ, ձիու հետ։ ինչ եմ անում, ոչ չէ։ Երգ չէ, երգ չէ, երգ չէ։ Ոսկե պայտ։ Պայտ։ Ոսկե, հա, ոսկե պայտ։ Պայտ, հա։ Ոսկե պայտ, պայտ չէ, պայտը նալն է, նալը։ Ընկերներ, 3 միավոր վաստակեցիք, Ապրեք։ շատ լավ է։ Եկեք ծափահարենք։ Լավ եք խաղացել առաջի երկու փուլում։ Այս փուլը ավարտվեց ոչ ոքի հաշվով, 9-9 հաշվով։ Լավ է, չէ՞։ Ոչ մեզ, ոչ ձեզ։ 9-9։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 28-35 օգուտ Ապրեք, Արտաշեսի և շատ Մարիկայի։ ապրեք։ 7 ավել։ 7 ավել, որը եզրափակչում միանգամից կարող եք շտկել, որտեղ եզրափակչում միավորներ ավելի շատ եք վաստակելու։ Ես գնում եմ։ Եզրափակչում մեկական մասնակից է ամեն թիմից։ Հիմա պետք է որոշենք ով է լինելու ձեզանից, ձեր թիմից ով է լինելու։ Իսկ ինչ Կասենք եզրափակչում ինչ է լինելու։ Տիրուկ, դու Եվա, նայել դու ես նենց լավ ես խաղում, Շատ համարձակ ես։ Իսկ ձեր թիմից Ես կլինեմ։ Արտաշեսը և Եվան։ Գնանք եզրափակիչ ընկերներ ու վայելենք եզրափակիչը։ Մենք եզրափակչում ենք, տիկնիկային թատրոնն է այսօր եզրափակչում, ամեն դեպքում այդպես էր լինելու եզրափակիչը։ Ես հիմա կներկայացնեմ եզրափակչի կանոնները և կսկսենք։ Շատ լավ։ Խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Մաղթում եմ լավ եզրափակիչ, արագ-արագ կարդալու եմ հարցերը, խնդրում եմ լարեք ուղեղը, ու հիշեք, որ տնօրենի հետ եք խաղում։ Գնացինք։ Առաջին հարցը։ Աֆրիկայի հետ ասոցացվող ինչ-որ բան ձայնավորով սկսվող։ Մի րոպե, կենդան է ինչ որևէ։ Դե ասեք։ Ասեց, ես առաջին։ Դե ասեք։ Հենց հիմա պետք է ասեք, որտեվ, Ոնց էր այդ կենդանին, բայց որ Դուք չունեք պատասխան։ Առյուծ։ Առյուծ։ Առյուծ, այո։ Վայ, Մի գնացեք, մնացեք, խնդրում եմ, դեռ շուտ։ Բայց ես մտածեցի, այդքան պրիմիտիվ չի լինի ուղղակի։ Ինչի, բայց Աֆրիկայում, ձայնավորով, դրա առյուծը պրիմիտիվ երբեք չի լինում։ Դե իրական, հա, բայց առյուծ։ Գնացինք, հաջորդ հարցը։ Երաժշտական գործիք հաղորդավարի անվան առաջին տառով։ Իմ անունը հիշում եք։ Չէ, Տ։ Տ, Տ, Տարոն, չէ, հեսա կասեմ։ Տարոնը գործիք չի երաժշտական։ Չհասցրեցիք պատասխանել։ Տմբլակ։ Տմբլակ։ Այո, իմ նախկին կյանքը, որ ես չաղեի, այդ ժամանակ կարող եք հիշել, ես տմբլակի նման եմ։ Գնացինք։ Ֆիլմի վերնագիր, որի մեջ V չկա։ Սեղմիր։ Լիքը անում կա, ասեմ։ Հա, ինչ։ Հա, V չկա, երջանկության մեխանիկա։ Մեխանիկա V։ Հա, չէ, ճիշտ եք ասում։ Հա, տենց պետք է։ Ճիշտ եք ասում, Եվա, շարունակում ենք։ Թռչուն երեք ձայնավորով։ Թռչուն երեք ձայնավորով։ Ասա, Արտաշ ջան։ Երեք ձայնա- Ձայնավոր։ Մտածեք, ես ստեղ եմ։ Արծիվ։ Ոչ, Չէ, երկու իհարկե, ձայնավորը։ երեք ձայնավոր։ Խնդրում եմ, ասեք։ Հուշեք, օգնեք։ Ասեմ, կա, քավ։ Չէ։ Դուք չկարողացաք, օրինակ կարող եք ասել, մի րոպե ասեմ։ Աղունիկ, օրինակ։ Աղունիկ, այո, աղունիկ։ Երեք ձայնավոր։ Շարունակում ենք։ Հայտնի սպորտսմենի անուն Ն-ով վերջացող։ Սպորտսմեն, Ն։ Ն-ով վերջացող։ Այո։ Գնա։ Հեսա կասեմ։ Երեք, երկու, մեկ։ Չունեք պատասխան։ Չունենք։ Շարունակում ենք։ Լույս տվող որևէ սարք, որի մեջ Ա կա։ Լամպ։ Այո։ Շատ հեշտ Գնաց է։ աջղայն անարում, լամպ։ Գոյական, որի մեջ Ղ կա։ Ղ։ Այո։ Ղեկ։ Այո, ճիշտ եք։ Հաղթում եմ։ Այնտեղ էլ են ձեզ ցույց տալիս։ Ոչ։ Ահա, այդտեղ, այդտեղ, Ճիշտ է։ Եկեք, այդտեղ։ Ահա, այդտեղ կանգնեք։ Ղեկ։ Այո, պատասխանել եք, արդեն հաշվել ենք։ Գնացեք, չեմ հավատում։ Ես- Չորքոտանի կենդանի, որի մեջ Զ կա։ Չորկո։ Զեբր։ Ճիշտ է, բրավո։ Ավտոմեքենայում գտնվող ինչ-որ բան, որի մեջ Ե կա։ Ե։ Է, Ե։ Է։ Ասեմ։ Օրինակ, էս ինչ է։ Խնդրեմ, ունեք պատասխան, Արտաշես։ Ե թե է։ Է, Ե, Ե տառով Ղեկ։ Էն բառամիջում։ Ուզում էի ասել ղեկ։ Ղեկ։ Այո։ Եվ վերջին հարցը։ Քեզ բնութագրող բառ երկվանկ։ Արևոտ։ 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 Ինը ասեց, արևոտ։ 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 Հա։ Ասեցիք։ Այո, արևոտ աղջիկ։ Արևոտը եռավանկ է, երկվանկ չէ։ Ահա։ Ունեք երկվանկ ձեզ գովք, Արտաշես։ Արևիկ։ Արևիկ, չունեք։ Դուք չկարողացաք ձեզ գովել, սիրելի ընկերներ։ Բա դուք որ ձեզ չգովեք, ով է գովելու։ Ավարտվեց եզրափակիչը, ապրեք, շատ վատ խաղացիք։ 8-6 հաշվով հաղթեց եզրափակչում Արտաշեսը 34-43 հաշվով հաղթեցին Արտաշեսը եւ Մարիկան ու նվերները տարան տուն։ Մեզ, ոչինչ։ Ընտրեք նվերները, ես հնչեցնեմ ինչ նվերներ ունենք, սիրելի ընկերներ։ Ունենք այլ կերպ մեր առաջին փուլի խաղն է, թեև կարծում եմ ներկայացնելու կարիք չկա։ Ունենք Զիլզար, խաղային բազմազանություն սիրող մարդկանց համար եւ մի շնչով, եթե սիրում եք արագություն եւ ինտելեկտուալ մենամարտ։ Որը կընտրեք Արտաշես։ Այլ կերպ եւ Զիլզար։ Այլ կերպ եւ Զիլզար։ Շնորհավորում եմ շատ լավ խաղի համար։ Հուսով եմ Ռուբեն Բաբայանը ձեզ կշարունակի սիրել։ Այո, ընկերներ, ապրեք, որ Սա այստեղ եք։ կտանենք իրեն, որ Նվերը տարեք, ամեն ինչ կընկնի տեղը։ Հուսով եմ, որ տիկնիկայինում կխաղաք։ Այլ կերպ մի օր էլ կհրավիրեք, ես էլ կգամ կխաղամ մեծ սիրով ձեր հետ, որտեղ դուք խաղալ չգիտեք։ Չէ, շատ լավ էր ամեն ինչը, մթնոլորտը, մերսի, որ այսօր մեր հյուրն եք։ Իսկ դուք, սիրելի հեռուստադիտող, հիշեք, որ առաջին կազմակերպված տիկնիկային թատրոնները ձևավորվել են Իտալիայում, մասնավորապես Պուչինելլայի կերպարի շուրջ։ Պուչինելլան սովորաբար կրել է սպիտակ լայն հագուստ, սև կիսադիմակ ու սուր քիթ։ Դուք մարսեք այս ինֆորմացիան, իսկ ես գնամ մի քիչ էլ ուրիշ բան կարդամ, որ մենակ տիկնիկային թատրոնից չխոսամ։ Շնորհակալություն, մնացեք բարյավ, եթերում այլ կերպներ։